Մեծ Բրիտանիան երրորդ անգամ է համապետական լոկդաունի անցնում, Լոնդոնի փողոցները նորից դատարկ են։ I don't think it came as much as a surprise, really. Չեմ կարծում, թե սա մեծ ակնկալ էր, վարակագիրների մահերի թիվը նշանակում է, որ լոկդաունը իրոք անխուսափելի է։ Մինչև փետրվարի կեսերը, բոլոր դպրոցները, քոլեջները փակ կլինեն, մարդիկ տնից դուրս կգան միայն խիստ անհրաժեշտության դեպքում։ Kind of concerning. It's a bit sad to see. Մտահոգիչ է, տխուր է քաղաքը դատարկ տեսնելը։ Ես աշխատում եմ Սոհոյում եւ այնտեղ սովորաբար կյանքը երում էր։ Այս պահին այն պարզապես մեռած է։ Բիզնեսն է շատ դժվար։ Մարդկանց դժվար է նորից տանը փակվել, դուրս են գալիս փողոց, բողոք են սահմանափակումներից, բայց ոստիկանները բռնի ուժով բերման են ենթարկում լոկդաունից բողոքողներին։ 17 ցուցարար է բերման ենթարկվել Լոնդոնում, երկրում կորոնավիրուսը եւ նրա մուտացված ձևը լույսի արագությամբ են տարածվում։ Իդեպ մեր երկրի նախագահն է Մեծ Բրիտանիայում վարակվել կորոնավիրուսով, օդում կախված լուրեր կան, թե հնարավոր է SARS-CoV-2-ը ախտորոշվել Արմեն Սարգսյանին, բայց ըստ պաշտոնական հաղորդագրության նա COVID-19-ով է վարակվել։ Սահմանափակումները խստացվում են նաև Գերմանիայում։ Իրենց սիրելի թատրոններ, գեղեցկության սրահներ, սրճարաններ, ակումբներ գերմանացիները չեն կարող գնալ մինչև հունվարի վերջ։ Դպրոցներն ու մանկապարտեզները նույնպես փակ կլինեն։ Թագավարակը Սառույցի և Ձյան միջազգային ամենամեծ փառատոնի տոնակատարություններն էլ է չեղարկել Հարբինում։ Չինաստանում այս տարի միայն մի քանի հոգի է եկել SARS-ի տեսարաններով հիանալու։ Ես առաջին անգամ եմ այստեղ, ինձ դուր է գալիս։ Համավարակի պատճառով շատ մարդ չկա, բայց զբոսաշրջիկների համար դա այնքան էլ վատ չէ։ Աղմուկը քիչ է հիմա, մթնոլորտը հաճելի է։ Ամեն տարի այստեղ ասեղ գցելու տեղ չկար, այս տարի մարդիկ քիչ են ու դիմակ են կրում։ Ես թույլատրում եմ երեխաներին խաղալ, բայց անընդհատ հիշեցնում եմ դիմակի մասին ու հորդորում, որ տարբեր առարկաների ձեռք չտան, քանի որ համավարակը չի վերջացել։ Սահում են երեխաները, խաղում, վազվզում, տխուր են միայն, որ քիչ մարդ կա, կարուսել չեն կարող նստել։ Արմենուհի Հովսեփյան, Հայլուշ,